Așa, mai va din detalii, este realizațiune. Imanul a venit și picioane. Este clar că magnet e gurtagan, bajerani, e znaie, la chiar și așa gătenți. Ai salvat asta posiciune, din negaia asta, baron Zare Sinaniană, YouTube în alor, America e asta în Atleru, la Hakagan, în Ruciunere, e Hayat și Atleru. E baza de asta, e cu Tevagani, la Hakagan, în Ruciunere, America e cu Realdomere, gătine, care vor în Ruciunere, în Galerelu, մարդահրավերին արջև։ Մեկ տեխնազուն շատ հայրում մրցանիշ ունի միացյան նրանքներու ձերակույդին մեջ հայկական հարցերու վերատերյալ։ Բայց իր նախակական վաշնավարության ընթացքին չգրցա պահել իր խոսուներն ու հանցարարությունները։ Մյուս տեխնազուն իր որոշումը հայկական հարցերու վերատերյալ անորոշ է։ Թեպետ շատերը հիաստատված են հայկական ցեղասպանությունը ճանշնալու վերատերյալ նախակական տեխնազուններու բազմագիր խոսումներու անդեսում են։ Այս ընդրությունները կստեղծեն նոր հնարավորություններ ամերիկահայերուն, որպեսզի իրենց քաղաքական ուժը հայտնի դարձնեն, կվերարգելով մեծ թվով և ցույց տալով ընդրական ուժը։ Իրավաբան Վարուն Սինամյանը 2000 թվականին ի վեր աշխատած է ամերիկայի հայ քաղաքին հետ։ Այն ունի վսակավոր վկայական Կալիֆոռնիա համալսարանի Լոս Անջելեսի մասնաճյուղեն, իսկ իրավաբան դիտվոսը ստացած է հարավային Կալիֆոռնիա համալսարանին։ Այն ամերիկան դասը դարի միամաս կազմած է Բրբենքի և Գլենդելի հայ քաղաքի հանձնաժողովներուն մեջ ու նաև բաշխանված է Գլենդել քաղաքի հանձնաժողովներուն մեջ։ Իսկ այս տարվա ապրիլ ամսում այն մասնակցեցավ Երևանի մեջ կայացած հայ քաղաքի համաշխարհային հանձնաժողովին։ Դասակցության վերջը արդեն պիտի տրվի հարցումի և պատասխանի։ Այս ծերնակը կողմանավորեն Տեր և Դիգին, Լևոն և Մայժան Քևորտյանները։ Իսկ այժմ գրավիրեմ պարոն Զարե Սինանյանին։ Շնորհակալություն, Սիրիա Ջունսեր, բարձրաց, ես Զարե Սինանյանն եմ, ինչպես ինձ հուսով եմ, որ լավ լսում եք բոլորը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Քրիսեն Թաղոտի դասիրաճական անձնախմբին այս կարևոր բանախոսությունների շարքը կազմակերպելու համար։ Նաև շնորհակալություն հայտնել Քրիսեն Թաղոտի հայրաքելական եկեղեցում և կազմակերպության մեջ դեր խաղալու և բանախոսության վայրը հատկացնելու համար, ինչպես նաև Տեր և Դիգին, Լևոն և Մարիլյան Քևորտյաններին հովանավորելու համար։ Ուզում եմ ամենակարևորը ձեզ շնորհակալություն հայտնել, որ կիրակի օրը ձեր թանկարժեք ժամանակը օգտագործում եք հայրենի աշխատանքի համար, որտեղ դուք ինքներդ հաստատորեն ուզում եք լավ տեղեկացված լինեք, որպեսզի կարողանաք համապատասխան որոշում կայացնել քաղաքական պես կարևոր քայլի դիմելուց առաջ, որը շատ կարևոր է։ Քաղաքությունները, դեք երկար մտածեցի, ինչպես կարելի է բանախոսությունը կազմակերպել, որպեսզի շատ խառնաշփոթ չառաջանա, շիլաշփոթ չլինի, և քանի որ բանախոսության վերջնական պատգամն էլ այնքան հստակ չի, որքան որ իդեալական պայմաններում ես ուզեի, որ լիներ, փորձել եմ բաժանել բանախոսությունը նախ քննարկել երկու տեխնացումների անցյալը, իրենց մոտեցումները ոչ հայկական խնդիրներին, պարզապես տեխնացումներ, որպես Միացյալ Նահանգների Նախագահության պաշտոնի տեխնացում, և դրանից հետո անցնենք զուտ հայկական, թե ինչպես են նրանց անցյալը կամ նրանց նախագահական ծրագիրը, ինչպես է դա բավարարում մեր ամերիկահայիս պահանջները։ Նախագահական ընտրությունների կարևորության մասին կարծում եմ շատ մանրամասնելու կարիք չկա, որովհետև բոլորս գիտակցում ենք, որքան կարևոր են նրանք, որքան ճակատագրական դեր կարող են խաղալ ոչ միայն մեր ամենօրյա կենցաղային, տնտեսական, հասարակական կյանքում, որպես ամերիկայի բնակիչներ, ամերիկայի քաղաքացիներ, այլև որպես ամերիկահայ, շեշտը դնելով հայ բառի վրա, որովհետև բոլորս գիտենք, որ առնվազն արտաքին քաղաքականության հարաբերությունների խնդրում նախագահը մեծ հնարավորություններ ունի, ցավոք անցյալ նախագահները այդ հնարավորությունը համապատասխան հավուր պատշաճ չեն օգտագործել իօգուտ արդարության, իօգուտ բարոյական արժեքների և իօգուտ հայկական խնդիրների լուծմանը։ Սակայն պատմությունը ցույց է տալիս, որ եղել են նախագահներ, որոնք չնայած ամերիկյան քաղաքական համակարգի կառուցվածքի, որը ասենք, որ ամերիկանում 3 իշխանության ճյուղ էր դատականը,
օրենսդիրը եւ գործադիրը, այսինքն նախարարական եւ երեք այլ ճյուղերը բավական հաջող ձևով բալանս են անում իրար, հաշվիչը ապահովում իրար միջև, սակայն նախագահները, ինչպես ասենք Լինկոլնը եւ ուրիշները կարողացել են ճակատագրական դեր խաղալ պետության ապագայի ուղղության նկատմամբ, օրինակ ասենք Լինկոլնի համարձակության շնորհիվ մի պետություն, որը շատ ավելի դաշնային էր, քան կենտրոնացած էր, կենտրոնական պետությունը վերածվեց ավելի կենտրոնական պետության եւ ոչ դաշնային, այսինքն նահանգների իրավասությունները սահմանափակվեցին։ Ինչևից է նաեւ առաջին թեկնածուին, նախագահ Բարակ Օբամա, բավական այսպես կարկարոն անձնավորություն, բավական նշանակալից անցյալով, անցյալում 2000 տարիներին եղել է հասարակական կազմակերպիչ Չիկագոյում և Իլինոյ նահանգում, ավարտել է Հարվարդի իրավաբանական համալսարանը, որից հետո աշխատել է որպես քաղաքացիական իրավունքների իրավաբան, երեք անգամ ընտրվել է Իլինոյ նահանգային ծերակույթ և 2004 թվականին ընտրվել է Իլինոյ նահանգից Միացյալ Նահանգների ծերակույթ։ Եվ այս կտրուկ և շատ արագ քաղաքական կարիերայի աճը նա շարունակել է 2008 թվականին ընտրվելով Միացյալ Նահանգների նախագահ։ 2008 թվականին Բարակ Օբաման ընտրվեց նախագահ բավական համարձակ քաղաքական պլատֆորմով, իներ նորից եմ գտնում, ես խոսում եմ այս պահին զուտ, որպես Ամերիկայի քաղաքացիներ, չեմ գտել, որ չեմ դիմում մեր հայկական խնդիրների նրա վերաբերմունքի։ Բավական համարձակ քաղաքական և տնտեսական ծրագիր ուներ, եթե հիշում եք, կարտախույսը պարոն Օբամայի նախընտրական պայքարի փոփոխությունն էր, փոփոխություն, մարդիկ կարոտ էին նոր շնչի, ինչ-որ նոր արմատական փոփոխությունների և տնտեսական համակարգում և առողջապահական բնագավառում և հասարակական, սոցիալական բոլոր խնդիրների մեջ, և պարոն Օբամայի ծրագիրը ապահովում էր ինչ-որ փոփոխություն բոլոր այս բնագավառներում։ Բայց տեսնեք, թե ինչ տեղ ունեցավ ընտրվելուց հետո։ Ուրեմն, կան որոշ այսպես օբյեկտիվ և որոշ սուբյեկտիվ պատճառներ այն արդյունքների համար, որոնք պարոն Օբաման կարողացել է և չի կարողացել ապահովել իր նախագահության 3-4 տարիների ընթացքում։ Առաջինը տնտեսական ճգնաժամն էր, բնականորեն նա եկավ իշխանության միայնսի պահի, երբ Միացյալ Նահանգները, ինչպես նաև ամբողջ աշխարհը, տարապում էր երևի 29 թվականի Great Depression-ից հետո ամենախիստ տնտեսական ճգնաժամը, recession-ը, որի մեջ մենք մինչև հիմա այս վիճակում ենք, աստորեն չնայած տնտեսությունը դեռևս կայանացել է որոշ չափով, բայց իրականում շարունակում են ճգնաժամը, բոլորս գիտենք, մարդիկ գործում են նեստները, աշխատանքի պակաս կա, գործազրկությունը շատ բարձր տոկոս է կազմում և ընդհանուր առմամբ տնտեսությունը լճացած վիճակում է։ Այս վերումով, տնտեսական առումով պարոն Օբամայի արմատական փոփոխությունները, որ նա խոստանում էր, թերևս ունեն իրենց օբյեկտիվ պատճառը։ Բայց կան նաև ավելի սոցիալական, հասարակական իրավարային բնույթի խնդիրներ, որոնց լուծման մեջ Օբաման չի կարողացել ապահովել իր խոստումները, և որոնք ավելի սուբյեկտիվ են այն վերումով, որ իր անկարողությունը իրականացնելու իր իսկ սեփական ծրագիրը ավելի շատ բացատրվում է քաղաքական կամքի բացակայությամբ, քան ասենք օբյեկտիվ պատճառներով։ Վերցնենք մի քանի օրինակ։ 2008 թվականին նախագահ թեկնածու Օբաման, ծրագրական Օբաման ծրագրի մեջ ուներ immigration reform, միգրանտների, ներգաղթողների, մոնան անօրինական ներգաղթողների կարգավիճակի օրինականացման մի ծրագիր, ըստ դրա գիտակցելով, քան գիտակցելով, որ երկրում բնակվում են մի քանի միլիոն հիմնականում լատինական աշխարհից եկած անօրինական գաղթյալներ, չգիտեմ ինչպես անվանել իրենց, բայց որոնք շատ կարևոր դեր են խաղում տնտեսության մեջ Միացյալ Նահանգների, քանի որ նրանք են հիմնականում կատարում այն աշխատանքները, որոնք պարզապես նորմալ ամերիկացիները այլևս չեն ուզում անել, և հետևաբար նրանք ցածր աշխատավարձների աշխատանքները իրենք անելով ինչ-որ չափով տնտեսությունը ապահովում են
մեծ ծախսերից, որովհետև պատկերացրեք, թե այդ ցածր գումարով այդ աշխատանքները չարվեին, ապա կարելի շատ ավելի բարձր գումարով եւ դրա հետևանքները կարող են կարող պատկերացնել։ Նա նաեւ խոսում էր, սակայն հա, ինչ եղավ արդյունքում։ Պարոն Օբաման ասել ինչ որս չի ապահովել այդ immigration հեղափոխությունները։ Այդ ծրագիրը անիրագործված է եւ հայտնի չի թե հետագայում այն իրագործվի թե ոչ։ Ազգային ապահովության հարցերում Օբաման չնայած որ մեղադրվում է ավելի պահպանողական հանրապետական քաղաքագետների կողմից, որ ինքը ավելի փափուկ քաղաքականություն է վարում արտաքին հարաբերություններ, եթե ուշադրին նայենք էական փոփոխություններ Բուշի եւ Օբամայի միջև, դեռ չեն ունեցել։ Արդեն Իրաքից զորքերի դուրս բերումը պլանավորված է Բուշի օրոք, պարզապես Օբամայի առաջին տարիներով այդ ծրագիրը իրագործվեց։ Աֆղանստանում Միացյալ Նահանգների զորքերը մինչև հիմա ներկա են, ճիշտ է, ուղղակի զորքերի քանակը ավելացվեց, բայց հիմա նորից փոքրացվեց, վերադարձվեց 5 թվերին։ Իրանի Պարագայում, որը այսօր թերևս ամենակարևոր արտաքին հարաբերությունների խնդիրներից է Միացյալ Նահանգների համար, Իրանի այսպես կոչված հյուրական միջուկային զենքերի հավաքնությունները, Իրանի Պարագայում Օբաման որդեգրել է բավական կարծր և խիստ պատժամիջոցների քաղաքականություն, սակայն չի դիմում զենքի և ֆիզիկական ուժի կիրառմանը, թերևս հասկանալով, թե ինչպիսի սարսափելի հետևանքներ դա կարող ունենալ ոչ միայն Իրանի, ոչ միայն Միացյալ Նահանգների, այլ հնարավոր է ամբողջ աշխարհի համար։ Այս խնդիրների հետ մեկտեղ նաև Օբամայի քաղաքական պլատֆորմի մասին կազմում մի շատ այլ խնդիրներ, որոնք չեմ ուզում մանրամասնել, կարող եմ պարզապես թափանցիկ ձևով նշել միասեռականների ամուսնությունը, առողջապահական ռեֆորմները, welfare-ի ռեֆորմները, որոնք կամ չեն իրագործվել, կամ իրագործվել են մասնակիորեն, օրինակ առողջապահական ապահովագրություն բոլորի համար։ Սա նորից կարտախոսներից մեկն է 2008 թվականի Օբամայի նախընտրական պայքարի, սակայն մենք այսօր ունենք մի ավելի մեռում, այսպես լճացած ծրագրի, որը կոչվում է ացական անունի, մականում կոչվում է Օբամակեր, որը ապահովում է ինչ-որ չափով ապահովագրություն բոլորի համար, բայց անկասկած այն ծրագիրը չի, որով Օբաման ներկայացրել էր որպես տեղացու 2007 թվականին։ Մինչ հայկական մոտեցման անցնել, ես ուզում եմ նորից խոսել Միթուանի մասին, որպես տեխնացու, թե ինչ են ներկայացնում, ինչպիսի գաղափարախոսություն ունի որպես ամերիկյան քաղաքական գործիչ։ Միթուանին բավական այսպես հարուստ ընտանիքի զավակ է, մորմոն կրոնի հետևորդ, հայտնի մորմոնական ընտանիքի զավակ, քաղաքական ասպարեզում հայտնվել է 2000 թվականների սկզբին, երբ նա 2007 թվականին ընտրվեց Massachusetts նահանգի նահանգապետ, որի ընթացքում ունեցավ որոշ հաջողություններ, որոնք շատ տարօրինակ բնույթ են տվել։ Ինչու՞, որովհետև այսօրվա Միթ Ռոմնի քաղաքական գործիչը, տեխնացու, ֆունդամենտալ արմատական հանրապետական գաղափարախոսությունը տրող քաղաքական գործիչ է ներկայանում հանրությանը։ Բայց եթե նայենք մենք Միթրոնի որպես Massachusetts նահանգի նահանգապետ, ապա կտեսնենք, որ այն փոփոխությունները, այն քաղաքական ուղին, որ նա ուներ որպես նահանգապետ, շատ տալի համար նույնիսկ համանել լիբերալ էր։ Այսինքն Միթրոնի, որ այսօր Օբամակերի խիստ հակառակորդն է և համարում է, որ պետությունը ոչ մի դեր չունի բնակչությանը առողջապահական ապահովագրություն ապահովելու խնդրում, Massachusetts նահանգում առաջին անգամ Ամերիկայի պատմության ընթացքում իրագործեց մի առողջապահական համակարգ, որի արդյունքում Massachusetts նահանգի ամբողջ բնակչությունը ստացավ կառավարության կողմից աջակցվող ապահովագրության համակարգ։ Շատ տարօրինակ է, այսինքն մի մարդ, որ առաջին անգամ Ամերիկայի պատմության ընթացքում մի ամբողջ նահանգի ապահովել է առողջապահական ապահովագրություն, այժմ ներկայանում է որպես մի տեխնացու, որը կրկնականորեն դեմ է այդ խաղապարի։
նաև նրա հաջողություններից մեկը, որպես նահանգա պետ Մասաչուսեթսի, եղել է Մասաչուսեթս նահանգի բյուջետային բացի փակումը, մոտ 3 միլիարդ դոլար, $3 billion բացում էր Մասաչուսեթս նահանգը, և Միթ Ռոմնին կարողացավ ֆեդերալ հատկացումների շնորհիվ, որոշ տեղական ռեֆորմների շնորհիվ փակել այդ բացը, որը բավականին նշանակալից հաջողություն է իր կողմից։ Հետաքրքրական է, որ Մասաչուսեթսում իր հաջողությունների համար Միթ Ռոմնին արմատական հանրապետական ճյուղի կողմից մեղադրվում էր որպես անսկզբունքային մարդ, ինչպես կարող է մի մարդ ընտրվել որպես հանրապետական թեկնածու, սակայն իրագործել դեմոկրատական ուսարցության ծրագիր իրականում։ Ստեղ մի հետաքրքիր փաստ կա, որ պետք է հաշվի առնել։ Մասաչուսեթսը Կալիֆոռնիայի նման մի նահանգի այն բանով, որ բնակչության ջարդախիչ մեծամասնությունը դեմոկրատական արժեքներ կրող են, դեմոկրատական ուսարցության ավելի ազատական, ավելի ժողովրդավարական սկզբունքների ջատագովներ են։ Հետևաբար փաստորեն կարելի է Միթ Ռոմնիի քաղաքական այս կտրուկ փոփոխությունը որպես Մասաչուսեթսի նահանգապետ գնահատել որպես քաղաքական ճկունություն, այսինքն ընտրվելուց հետո նա կարողացավ իրագործել նահանգի բնակչության մեծամասնության ցանկությունները և քաղաքական նախընտրությունները։ Այժմ իր ծրագրի մեջ, բացի Օբամակեյարի հակառակվելուց, Միթ Ռոմնին, ինչպես ասացի, փորձել է շատ ավելի արմատական, այսպես ավելի տրադիցիոն, ավանդական, հանրապետական արժեհամակարգի։ Օրինակ, նա առաջարկում է 20% դաշնային տուրքերի կրճատում, բոլորի համար, բոլոր քաղաքացիները, որոնք դաշնային ֆեդերալ տաքս են վճարում, պետք է 20% կրճատում ստանան։ Նա կարող է հակառակ կողմը, դեմոկրատական ուսուցչական կողմը բացատրություն է ուզում հասկանալ, թե ինչպես կարելի է փակել այն բացը, որը կառաջանա 20% տուրքերի կրճատման արդյունքում։ Եվ Միթ Ռոմնին և նախագահական ճամբարը բացատրում են դա նրանով, որ գիտեք, հիմա գոյություն ունեն հսկայական tax loophole-ներ, որոնք կարելի է կառավարել իրացնել, որոնք կարելի է պարզապես փակել և արդյունքում ապահովել նույն գումարը ցածր տուրքերով, ցածր տուրքերը ստանապետական գաղափարախոսության ապահովում են ավելի շատ գումարների ծախսում, և շատ գումարների ծախսումը խթանում է տնտեսական զարգացում։ Որոշ գաղափարախոսություններից կարելի է նշել Միթ Ռոմնին նաև ջերմոցային գազերի greenhouse gas-ի արտանետումների սահմանափակման դեմ պայքարը, այսինքն Միթ Ռոմնին դեմ է սահմանափակումներին, նա գտնում է, որ ամեն պետություն պետք է ազատ լինի, որքան անհրաժեշտ է ջերմոցային գազեր դուրս նետի դեպի մթնոլորտ, և մթնոլորտին դրանից ոչինչ չի լինի։ Միթ Ռոմնին և իր կողմնակիցները չեն ընդունում, որ ջերմոցային էֆեկտ գաղափարը գոյություն ունի, որ իրականում ջերմաշճանը և ընդհանրապես եղանակը երկիր մոլորակի վրա տաքանում է տարեց տարի։ Չնայած Միթ Ռոմնին, թե հասարակույթը նույնիսկ ընդրեք գտնեք դիձե, որի մեջ Միթ Ռոմնին ընդունում է, որ այո, ջերմոցային էֆեկտ գաղափար գոյություն ունի, գրինհաուս գազեր կան, և իրոք դրա պատճառով տաքանում է երկրագունդը, այսինքն այստեղ է որոշ ոչ սկզբունքային մոտեցում կա Միթ Ռոմնինի կողմից։ Արտաքին հարաբերությունների հարցում նորից Միթ Ռոմնին թվում է, որ որդեգրել է նիոքան պահպանողական, նոր պահպանողական գաղափարախոսությունը, ըստ որի Իրանը Միացյալ Նահանգների մեծ թշնամին է, տարօրինակորեն Ռուսաստանը Միթ Ռոմնին համարում է Միացյալ Նահանգների համար մեկ թշնամին։ Ինչի տարօրինակ, որովհետև գիտեք, Սովետական Միությունը 22-21 տարի գոյություն չունի, բայց որոշ այս պահպանողականների գաղափարախոսությանը, չգիտես ինչու Ռուսաստանը, որ շատ ավելի թույլ պետություն է, քան Սովետական Միությունն էր, և գաղափարական տարբերություններ այլևս չկան, երկուսն էլ փաստորեն կապիտալիստական պետություններ են, Ռուսաստանը մնում է համարվում թշնամին։ Այսպես է արտահայտել Միթ Ռոմնին 2020 թվականի գրքի մեջ, և շատ հանգստակ է, թե ինչու է Ռուսաստանը թշնամին։ Իրանի դեպքում նա շատ ավելի ուժային լուծումների կողմնակից է, այսինքն նա կողմ է, որ բացի ֆինանսական պատժամիջոցներից նաև
տեղի նա ռազմական հարձակում Իրանի դեմ ոչ միայն Իսրայելը դրան դիմի, այլ դիմի այլև Միացյալ Նահանգները ինքը մասնակցի Իրանի դեմ ռազմական արշավին։ Եվ այս պահը իմ կարծիքով մեզ շատ պետք է անցկացնի մեզ հայերիս ինչու համար։ Նաև այս երկու պետությունները, որը Միտրոնին և իր կողմնակիցները իր արտաքին հարաբերության խորհրդատուները համարում են Միացյալ Նահանգների համար 1 և համար 2 դաշնամիները։ Ռուսաստանը Հայաստանի Հանրապետության մեր հայրենիքի համար 1 դաշնակիցն է, Իրանը Հայաստանի, եթե չասենք համար 2 դաշնակիցն է, կամ առնվազն ամենաբարյացկամ հարևան պետությունն է Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Փաստորեն, քանի որ մենք հստակ չգիտենք, թե Միտ Ռոմնին ինչ մոտեցում ունի հայերի նկատմամբ, որի մասին ես մինչ չեմ խոսում, այլ իմանալու ինչ մոտեցում ունի Ամերիկայի համայնքի խնդիրների նկատմամբ, ինչ մոտեցում ունի սկսած Արցախի հիմնախնդրից մինչև Ջավախի խնդրի լուծման նկատմամբ, մենք պետք է նայենք Միտ Ռոմնի անցյալին, պետք է նայենք Միտ Ռոմնի խորհրդականներին, նրանք ինչ կարգախոսություն են, պետք է նայենք Միտ Ռոմնի ինչ կարծիքներ է հայտնում օրինակի համար Հայաստանի դաշնակիցների մասին։ Իսկ հիմա խոսենք արդեն տեխնացուների մոտեցմանը զուտ հայերի ուզող խնդիրները, որովհետև անկասկած մենք Ամերիկայի քաղաքացիներ ենք կամ Ամերիկայի բնակիչներ ենք, սակայն մենք նաև հայ ենք։ Մեր որոշումը, թե ինչպես ենք մենք վերարկելու իր նախագահական ուղղություններով, իր ներկայացիչների պալատի կամ ծրագրույթի համար կամ նույնիսկ տեղական ուղղություններով, բնականորեն ինչ-որ չափով դիարտայտի նաև տեխնացուների մոտեցումը այդքան խնդիրներ, դա անհուսափելի, դա նորմալ է։ Եվ բնականորեն հայ դատը, այնի National Committee, Armenian National Committee, մենք հայ դատ ենք, հետևաբար մենք չենք կարող անտեսել տեխնացուների մոտեցումը հայոց խնդիրներին։ Միտ Ռոմնին թերևս մի քիչ ավելի հեշտ է վերլուծել ինչու, որովհետև պարզապես Միտ Ռոմնի մոտեցման մասին ոչինչ հայտնի չէ։ Մենք չգիտենք ոչինչ Միտ Ռոմնի մոտեցման մասին հայկական խնդիրների նկատմամբ։ Եվ սա պարոնինակ փաստ է, ինչու, որովհետև մի մարդ, որը եղել է Massachusetts-ի նահանգի նահանգապետ, գիտեք, եթե ուղղահայացներ անցկացնեն արևմտյան և արևելյան ափերի ինչը Ամերիկայի, միակ սիմետրիկ նահանգը Կալիֆոռնիայի, որպես հայահոց համայնք, որպես հին համայնք, որպես հաստատված համայնք, դեր արժեք ունեցող համայնք, Massachusetts-ի հայկական համայնք անկասկած։ Եվ լինելով Massachusetts նահանգի նահանգապետ, մենք չենք կարողանում, ինչեր որ ես հայ դատի Ամերիկայի անձնակազմը չի կարողանում ձեռք բերել գետ մի փաստաթուղթ, որի մեջ Միտ Ռոմնին կողմ է արտահայտվել հայոց ցեղասպանության հաստատմանը, հայոց ցեղասպանության ճանաչմանը, որը կրկնվում շատ տարօրինակ է և անհասկացնող է, որովհետև եթե նա լինելով հաստորեն բավական ապահով պաշտոնում, որտեղ քաղաքական այն ռիսկը, քաղաքական գինը, որ դու վճարում ես բարոյական և արդարության կողմ կանգնելու համար, շատ փոքր է, համեմատելով այն ռիսկ, այն գինը, որ դու վճարում ես որպես նախագահ, երբ որ բարոյականության կողմ ես կանգնում, իսկ բարոյականությունը հակասում է տնտեսական շահը։ Սա համար մեկ խնդիրն է, և նորից այս բացակայության դեպքում մենք ստիպված դիմում ենք այլ միջոցներին, նայում ենք, թե ով են իր խորհրդատուները արտաքին հարաբերությունների խնդրում, ինչ տնտեսական շահեր է հետապնդում Օբամայի ներկայությունը, Միտ Ռոմնին կամ իր շրջապատը։ Եվ պատկերը, ինչպես ասացի, հուսադրող չի, ցավոք սրտի։ Շատ լավ կներ, որ մենք ունենայինք երկու տեխնացուներ, որոնք հստակորեն ընտրել են բարոյական ճշմարտության, պատմական արդարության կողմը, և ոչ թե անբարոյականության և ճղճին տնտեսական շահերի կողմը։ Սակայն լավ կներ, որ գոնե մեկ է տեխնացուների դա այդպես, սակայն չեմ կարող ասել, որ դա այդպես է, ցավոք սրտի։ Մի լավ բան կա Միտ Ռոմնի մասին, որ անպայման արժի նշել, դա իր փոխնախագահի տեխնացուն է, Պոլ Ռայանը, որը իր կոնգրեսական եղած տարիների ընթացքում ունի հստակ հայամետ ռեկորդ, հստակ, դրա մասին մենք կասկած չունենք, դա
փաստ է եւ նշել պետք է սակայն դա ասելով անդեր ես պետք է շնորհիս նայեմ պատմությանը եւ նշեմ որ գիտեք այսօրվա փոխնախագահն է Ջո Բայդենը ունեցել է 10-ամյակների հայամետ պատմություն սակայն նախագահ Օբամայի իշխանության դարձ հետո եւ Ջո Բայդենի նախագահ դարձ հետո մենք որևէ էական դեր նրա կողմից որևէ ազդեցություն նախագահի վրա կամ ասենք պետք է պարտամենտի վրա որպեսզի որոշումները լինեն ավելի հավասարակ շրջված ավելի արդար չենք տեսնում նույնպես կարող ենք ասենք ետնայել քննարկել ճանքերի տեխնատությունները կամ նույնիսկ Նանսի Փելոսին որը նորից 10-ամյակներ շարունակ եղել է հայ համայնքի շարային ճակատագործ եղել է հայամետ կոնգրեսական սակայն վերջի պանում բոլորս գիտենք ինչ դերվեցավ իսկ եթե ես թվարկեմ որոշ անուններ Միտրանի արտաքին հարաբերությունների թիմից արդեն ձեր համար հստակ կլինի թե մոտավորապես ինչ կարելի է սպասել Միտրանի ճամբարից Դան Սենը Ջան Բոլտոն որը մշի օրը միացյալ նահանգների դեսպանն էր Էլիոթ Քոեն Ռիչարդ Ուիլյամսոն սրանք բոլորը ֆունդամենտալիստ պահպանողական արմատական ճյուղն են ներկայացնում հանրապետական կուսակցության, որից ցավոք մենք որևէ լավ բան չենք տեսել երբեք։ Դրանից ավելի ցավոք բան չկա ասելու Միտրանի մասին եւ նրա մտածումների մասին մեր հայ-ամերիկյան ամերիկահայի խնդիրներին, որովհետեւ պարզապես որևէ բան հայտնի չի։ Մենք մեր բարեկամ կոնգրեսականների, հանրապետական կոնգրեսականների միջոցով կապի մեջ ենք Միտրանի ճամբարի հետ, սակայն որևէ էական ակցիա չունենք, որևէ խոստում չենք ստացել, որ նույնիսկ խոստում, որին մենք բավականին չենք հավատա, հենց այնպես չենք հավատա ամենայն դեպքում, որովհետև այդ խոստումը շատ են եղել եւ բոլորս մենք ինչ արդյունքներին ասել, նույնիսկ խոստում չի տրվել, որ ցեղասպանության, գոնե ցեղասպանության հարցում ճիշտ քայլերի դիմի նախագահ դառնալուց հետո կամ ասենք Արցախյան հիմնախնդրի խաղակարգացման հարցում կամ ճավախքի հարցում նա որևէ ճիշտ բան կան որևէ կոնկրետ պատասխան խոստումը մենք չենք ստացել Օբաման Օբաման ավելի բարդ է ինչի համար որովհետև ի տարբերություն Միտ Ռոմնիին ոչ Օբամայի տեխնացու դառնալը 2007-2006-2007 թվականները մենք ունենք հստակ որոշումների հայտարարությունների մի շարք Օբամայից որպես քաղաքական գործիչ չեմ ասում ինչ պաշտոնների բայց իր մոտեցումը շատ հստակ է։ Նա միշտ կողմ էր քննարկել ցեղասպանության բանաձևերին, միշտ կողմ էր արտահայտել հայ ամերիկահայ ուժով խնդիրներին։ Նույնիսկ այն աշխարհի հետաքրքիր դեպք, որ համոզված եմ շատ էլ գիտենք դրա մասին կամ դերս մոռացել եք, բայց որպես ցերապետական Օբաման մի անգամ այցելել էր Բաքու եւ ցերապետական առաքելության հետ եւ հարցազրույցի ժամանակ հարցնից մեկը հարցով դիմել էր ամերիկացի ցերապետականներին եւ կոնկրետ Օբամային եւ արտահայտել էր այսպես կոչված հայկական ցեղասպանության արտահայտությունը ըգին է Թուրքիերի եւ Ադրբեջանցիների սիրած արտահայտությունը Օբաման շատ խիստ ձևով հակազդել էր այդ արտահայտությանը եւ ասել էր այսպես կոչված որևէ բան չկա ես սա դեր ունեցա Բաքու ասել նման բան չկա այսպես կոչված ցեղասպանությունը փաստ է այն դերի ունեցել եւ ես նման հարցի չեմ պատասխանում։ Սակայն եւ իհարկե նախընտրական պայքարի ժամանակ Օբաման շատ կոնկրետ խոստումներ արեց մեր համայնքին, որ ցեղասպանությունն է կհաստատի որպես պատմական փաստ եւ որ միացյալ նահանգները ընդհանրապես կօգտվեն ավելի բարոյական մոտեցում ցեղասպանության խնդրում։ Սա շատ իհարկե մեծ հույսեր առաջացրեց մեր բոլորի մոտ, ընդհանրապես հայության մոտ ամբողջ աշխարհում էր, որովհետև հույս առաջացավ, որ ամենաազդեցիկ, ամենազոր պետությունը աշխարհում վերջապես բարոյականության կողմ է ընդունելու եւ հաստատել է պատմական իրազանցությունը։ Սա դեռ չունեցավ հենց առաջին իսկ օրերից իշխանության անցնելու։ Օբաման այցելեց Թուրքիան, եթե հիշում եք, բավական վաղ իշխանության անցնելուց հետո եւ Թուրքիայում առանց նշելու հայ ցեղասպանության արտահայտությունը պարզապես նշեց, որ ինքը մնում է իր համոզմունքների դեր, նվիրված
Բայց թե համոզմունքները ինչ են, գիտեք, այսպես շատ վերացական ձևով արտահայտվեց, բնականորեն նա Թուրքիայի մեջլիսում ճարեր ասում, հետևաբար չկարողացավ դրսևորել քաղաքական կամքը և չկարողացավ իր հոստումը պահել։ Դրանից հետո իհարկե հետևեցին այլ քայլեր, ինչպիսին հայ-թուրքական պրոտոկոլների որդեգրումը։ Պրոտոկոլները շատ մեծ վնաս հասցրեցին ցեղասպանության ճանաչման գործընթացին, որովհետև եթե անցյալում ասենք եղել էին կոմիտեներ, հանձնաժողովներ էին կազմակերպել, եթե հիշում եք TARC-ը, օրինակի համար, որին մասնակցում էին ինչ-որ էքսպերտներ, այսպես կոչված, եւ թուրքերի կողմից եւ հայերի կողմից, հանգամ պետական մակարդակով որևէ փաստաթուղթ չէր ստորագրել։ Հայ-թուրքական պրոտոկոլների արդյունքում Հայաստանի Հանրապետությունը իր ստորագրությունը դրեց մի անհեթեթ պայմանագրի, մի անհեթեթ պրոտոկոլի տակ, դրանով իսկ հնարավորություն տալով թուրքերին և թուրքերի բարեկամներին ասելու, որ գիտեք, տեսեք, մենք ճիշտ ենք ասում, հայերն ու թուրքերը իրենք իրենց մեջ իրենց հարցերը լուծում են, իրենք խնդիր չունեն, հետևաբար ինչ պետք է մենք խառնվենք, ինչ պետք է մենք ճանաչենք հայերի ցեղասպանությունը, իրենք իրենց հարցերը լուծեն։ Դա իհարկե արվեց բոլորը գիտեք ապրիլի 24-ին նախորդ գիշերին, Բարեսկուի մստով նախորդ գիշեր, և հնարավորություն տվեց Օբամային այդ իր նախագահության առաջին ապրիլի 24-ին խուսափել պատասխանատվությունից և դժվել իր խոստումը։ Մենք բոլորս հասկանում ենք, որ քաղաքական համակարգը, նաև մնամտ Միացյալ Նահանգների քաղաքական համակարգը այնքան մեծ է, այնքան ուղղացված է, այնքան կարծրացած, օրինակ պետ դեպարտամենտը խիստ կարծրացած մի կազմակերպություն է, որտեղ փոփոխություն բերել է, փոփոխություն իրագործել է, անհնարին մոտ մի երևույթ։ Եվ անցյալում վկա ենք եղել, թե ինչպես տարբեր մանաձևերի որդեգրման գործընթացի ընթացքում պետ դեպարտամենտը ինչպես է միջամտել և ինչպես է խիստ ճնշում գործադրել ընդհանրապես ներկայացուցիչների պալատի վրա կամ ծերակույտի վրա, որպեսզի վիժեցնի բանաձևի որդեգրումը։ Սակայն այս դեպքում Օբամայի դեպքում ճիշտ տարբեր էր։ Եվ ինչու, որովհետև Օբաման կոնգրեսը չի, Օբաման նախագահ է, ճիշտ է, նա անկասկած քաղաքական ինչ-որ գին պետք է վճարել, եթե ունենար համարձակությունը և ճանաչել հարցերասպանությունը, հաստատել հարցերասպանությունը։ Սակայն նա նախագահն էր, նա կարող էր պարզապես այն որոշումը կայացնել, քաջությունը ցուցաբերել և անել։ Պետ դեպարտամենտի երբեք նախագահ Օբամանին չէր կարող կանգնեցնել, որևէ ձևով, ոչ ոք չէր կարող կանգնեցնել իրեն։ Բայց նորից նա չունեցավ այն սկզբունքայնությունը, չունեցավ կամքի ուժը կամ չուզեց գործադրել կամքի ուժը, չուզեց վճարել այն քաղաքական գինը, որը պահանջում էր ճիշտ քայլին։ Եթե նայենք Հայաստանին կամ հայության հուզող բոլոր մյուս խնդիրներին, ևս չեմ կարող ասել, որ Օբամայի վարչակազմը ունեցել է ինչ-որ հարյուրն արդյունքներ։ Օրինակ Արցախի հիմնադրության խնդրում նույն Մինսկի գործընթացը շարունակվում է, նույն համանախագահները սահմանի վրա շարունակվում է փոխհրաձգությունը հայ և ադրբեջանցի դիպուկահարների միջև, ընդ որում ադրբեջանցիներն են, որոնք պատճառն են այդ դիպուկահարների մարտերին, որտեղ մենք որպես հաղթած պատերազմը, հաղթած կողմ շահագրգռված չենք, մենք չենք ուզում կռվել, պատճառ չունենք կռվել այս պահին առնվազն։ Ադրբեջանցիներն են, որ հրահրում են ռազմական, նրանք ուզում, որ անընդհատ արյուն թափվի, և մենք չենք լսել համապատասխան դատապարտում Ադրբեջանի ոչ միայն դիպուկահարների պատերազմին, չենք լսել դատապարտում Ադրբեջանի ռազմական հայտարարություններին, այսինքն շաբաթ կամ ամիս չկա, որ կամ Ալիևը կամ չգիտեմ պաշտպանության նախարար Սախարովը կամ որևէ Ադրբեջանի բարձր պաշտոնյա ինչ-որ մի ստոր հայտարարություն չանի, հայտարարելով, որ ոչ միայն Արցախն է, Ղարաբաղն է ադրբեջանցիների, Ղարաբաղ օգտագործում դա իրանց բանն է, մեր Արցախն իհարկե, որ Ղարաբաղն է իրենցը, այլ մանկուց Հայաստանն է իրենցը, քարտեզներ են տպում, որտեղ Հայաստանը Երևանը ներկայացնում որպես իրավան, որպես ինչ-որ հին ադրբեջանական խանություն և այլն, և նորից որևէ համարժեք դատապարտում ոչ պետ դեպարտամենտից, ոչ նախագահի խոսանքի կողմից մենք չենք լսում։ ամենաթերևս դատապարտների
երևույթը, որը տեղի ունեցավ Օբամայի նախագահության տարիների ընթացքում, դա իհարկե 2010 թվականի 252 բանաձևի իջեցումն էր։ Հիշեցնելու կարգով ասեմ, որ պաստորեն բանաձևը անցել էր արտաքին հարաբերությունների հանձնաժողովը ժողովը հաջողությամբ, և հայդատը կարողացել էր ապահովել համապատասխան քանակությամբ ձայներ քվենել ներկայացուցիչների պալատում, այսինքն անհրաժեշտ քանակությամբ քվենել այո, կողմ 252 բանաձևին, որի մեջ հաստատվել էր հայոց ցեղասպանության փաստը։ Միակ մի բան էր պահանջվում դեմոկրատական կուսակցության ղեկավարությունից, Նենսի Պելոսից, դա էր հարցը դնել քվեարկության։ Եվ այդ տասնամյակների հայ ազգի բարեկամ Նենսի Պելոսին ստոր ձևով, դավադիր ձևով պաստորեն դավաճանեց իրիսկ սեփական գաղափարախոսությունը, իսկ սեփական քաղաքական դիրքորոշումը։ Մի քանի դրական բան նշեմ, որովհետև շատ չեմ ուզում շատ բացասականով ձեզ հագեցնել, որովհետև թվում է, թե ամեն ինչ բացասական է, ամեն ինչ բացասական է, բայց այդպես չի իրական։ Տվյալ պահին Սպիտակ տունը կողմնակից է և բավական ակտիվ քայլերի է դիմում, որպեսզի Ադրբեջանի վերջին շուն բանեցնի, որպեսզի դիպուկահարները հեռացվեն սահմանային գոտուց, այսինքն արյուն չթափվի։ Դա հաջողությամբ կնծայվի, թե ոչ, մենք կտեսնենք դեր։ Միացյալ Նահանգները համաձայն է մեր հայկական կողմի դիրքորոշմանը, որ ավելի շատ դիտողներ են պետք շփման գոտում Արցախի, որովհետև նորից են կրկնում, մենք չենք սկսում այդ դիպուկահարների մարտերը, դիպուկահարների կռիվը, հետևաբար մենք շահագրգռված ենք, որ դիտորդները ներկայինեն և տեսնեն, թե ում ենք կողմերը սկսվում, հետևաբար հույսով ենք, որ դրա արդյունքում Ադրբեջանը կկրի քաղաքական պատասխանատվություն։ Նաև վերջին 7-8 ամսվա ընթացքում Օբամայի վարչակազմը հայդատի ամերիկյան անձնախմբին իր կամեցողությունը, իր համակրանքն է արտահայտել հայ-ամերիկյան առևտրական և մաքսային հարաբերությունների բարեփոխմանը, այսինքն տվյալ պահին Հայաստանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև գոյություն ունի double taxation regime, որը ամենացածր trade regime-ն է, ինչ որ բերվում է, ինչ որ տարվում է, երկու կողմից ենթարկվում է մաքսի, արդյունքում դուք արդեն պատկերացնում եք, որ ինքնարժեքը այն իրի, այն գույքի, որը պետք է ենթարկվի առևտրի ենթակա է, այնքան է բարձրանում, որ մրցակցությանը չի կարող իմանալ երբևիցե։ Մենք աշխատում ենք պետ դեպարտամենտի հետ մի ծրագրի վրա, որի արդյունքում հույս ունենք, որ Աստված կամեցող լինի և մեր համայնքի, մեր գործարարների օգնությամբ կարողանանք այդ ռեժիմը վերածել no taxation, այսինքն free trade regime Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև։ Եվ սա առաջին անգամն է, որ Միացյալ Նահանգների որևէ ադմինիստրացիա Հայաստանի անկախությունից հետո կամք է արտահայտել աջակցել այս գործընթացին։ Վերջացեցի, հիմա գիտեմ բոլորի մոտ հարցի առաջացել, լավ, հիմա ինչ, չգնանք, չքրեարկենք, հարցեր մենք ընդունենք, բայց ընդհանուր բանախոսություն չեմ վերջացել, ուզում եմ վերջում նաև նշել, որ այս ամենից դաս կարող ենք ավել և դաս անկասկած նաչի, որ չգնանք, չքրեարկենք, իմաստ չունի, մենք դեր չենք խաղում, ոչ, ճիշտ հակառակը, ճիշտ հակառակը, մեր անցյալի քաղաքական հաջողությունների կամ անհաջողությունների, ընդհանրապես բոլոր քաղաքական զարգացումների բացատրությունը պետք է գտնենք մեր քաղաքական ուժի մեջ։ Քաղաքական ուժը արտահայտվում է շատ քիչ ձևերով, դրանցից ամենակարևորն են քվեն, քվեարկել, դրանից ավելի կարևոր բան չկա, որովհետև այն արժեքը, որը կապված է քվեարկելու հետ, համարյա քիչ ունի, այսինքն որևէ մարդ, որևէ ամերիկացի, բայց այս դեպքում որևէ հայ ամերիկայի քաղաքացի, ինչ-որ ինքնաժեք չի վճարում, որևէ իր գրպանից որևէ գումար չի կորցնում, գնալով և քվեարկելով, պատկերացնեք ամենամեծ առավելությունը, որ դա մենք ունենք, այդ քվեարկելու իրավունքը, սակայն այս պահին մենք քվեարկում ենք շատ ցածր տոկոսներով, շատ ցածր, օրինակ բերեմ վերջինը, primary-ները, որոնք տեղի ունեցան այս գարնանը, ինչպես գիտեք, օրինակի համար Գլենդել քաղաքում ընդհանրապես 43-րդ Կալիֆորնիայի համագումարում, նահանգային համագումարում մենք ունենք
Bitechnazur, Greg Grigoryanu, որը ստացել է հայտատի աջակցությունը։ Ուրեմն ըստ մեր տվյալների այդ primary-ների մասնակցել է մոտ 5000 հայ քաղաքացի, ամբողջ Forty-third District-ից։ Դա շատ ցածր թիվ է, այսինքն ձեզ ասեմ, որ քաղաքացիների թիվը, գրանցված քաղաքացիների թիվը անցնում է 30000-ից, հայ քաղաքացիների թիվը 43-րդ ցենտի դիստրիկտում։ Եթե պատկերացեցիք տոկոսային հարաբերությունները, չնչին թիվ են կապվում, չնչին թիվ։ Իսկ եթե կարողանանք քվեարկել, օրինակ, համալիաների նման 30-40-50%-ով, մենք անկասեցնելի կասեցմանը ոչ ենթակա մի ուժ կարող դառնալ քաղաքական։ Հետևաբար ոչ, անպայման պետք է քվեարկենք։ Հիմա կարող ասել, բայց դա ու՞մ քվեարկենք նախագահական ընտրություններում, գիտեք։ Ես մի քիչ որ մանրամասնում էի երբ տեխնազուների անցյալ եւ այլ ուզում էի հնարավորին չափ անաչար եւ օբյեկտիվ դերակցություն ձեզ տալ, ինչի համար, որովհետեւ այդ որոշումը մնում է ձեզ, թե դուք քվեարկեք։ Քանի որ նրանցից ոչ մեկը արժանի չի մեր աջակցությանը եւ մեր այսպես կոչված endorsement-ին, սակայն կրկնում եմ, քվեարկել պետք է։ Դուք որոշեք ու՞մ քվեարկեք։ Մենք ազնվությամբ ասեմ, ունեմ երկու ընտրություն, երկուսն էլ վատ են։ Հիմա չարիքներից հոգրագույնը պետք է ընտրենք։ Եվ ընտրենք այն տեխնացունին, որ ամենաքիչ վնասն է հասցնել, կամ այլ կերպ նայենք, ամենաշատ օգուտն է հասցնել մեզ, գիտակցելով հանդերձ, որ այդ օգուտի սահմանափակումները կան, մենք գիտենք այդ սահմանափակումները ցավոք սրտի ինչ են։ Բայց ինչ ունենք դրա փոխարեն, որի վրա կարող եք կենտրոնանալ։ Մենք ունենք կոնգրեսի ընտրություններ։ Հիմա մենք ճիշտ է կարող ասենք, դուք չեք մնացում այնպիսի մի դիստրիկտում, որտեղ կոնգրեսական է վերընտրվում կամ ընտրվում, բայց որպես համայնք, որպես ամերիկայի համայնք, congressional elections, local elections, նահանգային ընտրություններ, կենտրոնանանք դրա վրա, որտեղ այդտեղ մենք կարող ենք դեր խաղալ։ Մեր խնդիրներից մեկը, եւ ցավով եմ սա ասում, նա է, որ մենք շատ կենտրոնացած ենք մնացում, չէ՞, տարօրինակ են ինչու։ Կենտրոնացած բնակչությունը լավ է մեզ համար, որովհետև մենք հայերով մոտ ենք իրար, շփվում ենք, հայ ենք մնում, մեր երեխաները կարողանում են իրար հետ ամուսնանալ եւ այլն եւ այլն։ Սակայն քաղաքական տեսանկյունից դա խնդիր է մեծ, որովհետև ոչ միայն մենք իրար հետ ենք ապրում, մոտ ենք, այսինքն տարածված չեն միացյալ նահանգներով, չեն կարող ամենտեղ ազդել ընտրությունների վրա, այլև մենք կենտրոնացած ենք այն նահանգներում, որտեղ ընտրությունները արդեն կանխորոշված են, ասենք Կալիֆորնիա, Մասաչուսեթս, Նյու Յորք, սրանք բոլորը այնպիսի նահանգներ են, որտեղ դեմոկրատները հաղթելու են, փաստ է։ Եվ մենք նույնիսկ եթե դուրս գանք 100%-ով քվեարկել, օրինակ Կալիֆորնիա նահանգում, միևնույն է դեմոկրատ տեղացում հաղթելու Կալիֆորնիա նահանգում, եթե դա թողություն է իհարկե։ Դա մի բան է, որի վրա մենք չենք կարող ազդել ֆեդերալ մակարդակով, դաշնային մակարդակով, սակայն տեղական մակարդակով կարող ենք ազդել, իհարկե կարող ենք, որովհետև մենք ենք ընդունում մեր նահանգային համագումարի State Assembly ներկայացուցիչներին, մենք ենք ընդունում մեր ծերակույտի ներկայացուցիչներին, մենք ենք ընդունում, մենք որոշիչ ձայն ունենք local election-ներում, բոլոր local election-ներում, որտեղ որ մենք կենտրոնացած ենք ապրում, այսինքն դա արդեն ուժ է, տեղական մակարդակով մեր կենտրոնացածները ուժ է, դաշնային մակարդակով ցավոք թույլություն է։ Հետևաբար եկեք կենտրոնանանք մեր տեղական ուժի վրա, այսինքն ստանանք համապատասխան դիվիդենդներ մեր ուժի դիմաց, եկեք ամրացնենք մեր տեղական մարմինները, հասարակական, քաղաքական, եւ ես խոսեցի ճիշտ այդ երկու կարևոր բաղադրիչ մասնիկների մասին, չխոսեցի երկրորդի մասին, ասեցի քրեի մասին, երկրորդի մասին չխոսեցի, դա փողն է, առանց փողի ցավոքի քաղաքական մեքենան չի շարժվում, առանց փողի ոչ մի մեքենա չի շարժվում, բայց մանավանդ այս դեպքում խոսում ենք քաղաքական ապարատի մասին, մեքենայի մասին, եւ դրա անհրաժեշտությունը կա։ Մենք հիմա ունենք մի հիանալի կազմակերպություն, որը մեր նախիններն են, մեր նախորդներն են ստեղծել, որի համար պետք է մի շնորհակալ լինենք։ Խոսքս գնում է այս դեպքում կոնկրետ հայտատի անձնախմբի մասին։ Գիտեք, կան համայնքներ Միացյալ Նահանգներում, որ շատ ավելի փոքր են, քան մենք, շատ ավելի մեծ են, քան մենք, բայց կի երազեն մեր նման կազմակերպություններ ունենան, կի երազեն մեր նման կազմակերպություններ, ճիշտ է, մենք շատ ինքնակնդրաբար ենք, որ դեմ ինքներս մեզ, որը լավ նշան է,
Ձեզ չհուսալեքի, թաքարակ մտածեք, որ սա հնարավորեցնի պարզապես մեզ ներքին կարծիքները ճշտել։